Որոշակ են դրանացել, որը արդյունքում հայտնաբերվել է մեծ քանակությամբ մենք ավանդության մեկի հետ։ Ինչ կապ ունի մարտի 1-ի հետ, խնդրում եմ բարձրաբանել։ Դա մեր օպերատիվ աշխատանքի արդյունքում ստացվել են տվյալներ, որ թաքցված են զենքեր, որոնք հնարավոր է առնչություն ունեն մարտի 1-ի կիրառված զենքերի հետ, բայց դա դեռ վարկածա, որը պետք է ստուգենք։ Իսկ այդ զենքերից կրակել են օրինակ ցուցարարների ուղղությամբ, ուղղությամբ մանրավաստներ։ Դրա արդյունքները պարզկելենի համապատասխան փորձակցություններից հետ։ Բայց նախնական օպերատիվ տվյալներով նման վարկածություն։ Ամանեցյան, դուք կասկածում եք, որ նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանը առնչություն ունի մարտի 1-ի դեպքերի հետ, օրինակ հրաման է արձակել, որպեսզի իր կողմնակիցները կրակեն ցուցարարների ուղղությամբ։ Ես նման մարդներ այս բանին չեմ կարող ձեզ ասել, կարող եմ միայն ասել, որ մենք հայտնաբերել ենք զենքեր, որոնք մեր նախնական օպերատիվ տվյալների համաձայն հնարավոր է օգտագործվել են մարտի 1-ի, 2-ի դեպքում։ Օգտագործվել են ում կողմից, Հովիկ Աբրամյանի կողմնակիցների։ Այն անձանց կողմից, որոնք որ ներառված չեն եղել իրավապահ համակարգության ծառայությունը։ Հա, Հովիկ Աբրամյանի կողմնակիցների, պարոն Վանեցյան։ Ասենք դիպլոմատիկ նախ որոնց ցեկություն կար փաստահավաքումի։ Իսկ Հովիկ Աբրամյանը հրավիրվել է հարցակումության։ Հովիկ Աբրամյանը ճիշտ ասած չգիտեմ, ես բան հրավիրվել է թե ոչ, դա հաճախ ներերևի է հարցուած ուղեկ։ Իսկ մեղադրանք հնարավոր է առաջադրվի, թե դեռ բավական է։ Պարոն Հովանեցյան, Պարոն Հովանեցյան, այս մեկը կամ այն մեկը եւս կա։ Չեմ կամ էլի նախկի վարչապետ։ Ես չեմ, ես այդ հարցին չեմ կարող որը։ Առաջիկայում այս տոնենցիան հաշվի առնելու ֆրեյ հստակեցնեիք, այդ զենքերից հնարավոր է օգտագործվել են, թե օգտագործվելու է իմ մարտի 1-ի։ Մեր ունեցած տվյալներով օգտագործվել են։ Օգտագործվել են։ Պարոն Հովանեցյան, ես կուզեմ ամեն դեպքում հստակեցնել։ 300 պարկուճ, որը հայտարարել է հետոպետը, գիտեք, մոտ 300 պարկուճ, որոնք չեն կարողացել իդենտիֆիկացնել, թե որ զենքից է կրակվել։ Շատ հնարավոր է այդ 300 պարկուճներից մեկը լինի այնտեղ հայտնվել։ Պարոն Հովանեցյան, ես ամեն դեպքում կուզենամ կներեք հստակեցնել, որովհետև պարտչի հանրությունը կցանկանա տեղեկանալ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք կասկածում եք, որ Հովիկ Աբրահամյանի կողմնակիցները այդ զենքերից մարտի 1-ին 2-ին կրակել են ցուցարարների ուղղությամբ։ Դա Հովիկ Աբրահամյանի կողմնակիցներն են, ես կարող եմ միայն ասել, որ ինչպես բոլորիդ հայտնի է, եւ նախկինում եւ ներկայումս իրականացող միջոցառումների արդյունքում հայտարարվել է, որ մարտի 1-ի դեպքերին մասնակցել են այլ անձինք, որոնք ներառված չեն եղել որևէ իրավապահ, չեն եղել իրավապահ համակարգի ներկայացուցիչներ, եղել են թիկնապահներ, եղել են շակերտավոր կողմնակիցներ եւ այլն եւ այլն։ Կասկածում եք Հովիկ Աբրամյանի կողմնակիցներ։ Դուք ինչի եք ինձ դիտում, որ ես ասեմ Հովիկ Աբրամյանի։ Ոչ, ես չեմ նշելու Հովիկ Աբրամյանի անունը, որ կասկածում ենք իր կողմնակիցները։ Հայտնաբերվել է մի տարածքում, որը փաստացի պատկանում է Հովիկ Աբրամյանի ընտանիքին։ Պարոն Վանեցյան, իսկ Հովիկ Աբրամյանը այդ զենքերի հայտնաբերման հետ կապված ինչպես արձագանքեց, ինչպես են դրանք հայտնվել իր տարածքական ծառայությունը, ես կարծում եմ, ես ճիշտ ասած չգիտեմ հրավիրվել այս բանին թե չէ, բայց գիտեմ, որ պետք է հրավիրվի, ինքը կտա արդեն իր նվազագույնները, հատուկ հնչական ծառայությանը եւ նախաքննության ընթացքում դու կպարտեզ։ Պարոն Աբրամյանը Հայաստանում է, Հովիկ Աբրամյանը Հայաստանում է։ Շնորհակալություն, պարոն Աբրամյան։